Վերջին օրերի եղանակային անոմալիաները հանրապետության ամբողջ տարածքում անհարմարություններ են ստեղծել։ Եթե օրինակ Շիրակի համար անհարմարությունը ճանապարհների անանցանելիությունն է, ապա Արմավիրի համար բերքի ցրտահարության վտանգն է։ Գյուղատնտեսական մարզի համար գարունն ավելի շուտ է սկսվում։ Մի քանի օրվա տաք եղանակը ծառերի փտման հնարավորություն ստեղծեց, և այժմ մտավախություն կա, որ հանկարծահաս ցուրտը վնասել է բերքը։ Արմավիրի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Արթուր Այվազյանը շտապում է հանգստացնել գյուղացիներին, հատկապես ծառերին ցուրտը չի վնասել։ Մարզում բնականաբար ցրտահարություն, այսինքն զրոյի ցածր ջերմաշաներ գրանցվել են։ Ամենացածր ջերմաշանը գրանցվել է ամսի 16-ի գիշերը Էջմիածնի և Արմավիրի տարածաշրջանի առանձին համայնքներում 6-ից մինչև -8 աստիճան ըստ ցելսիուսի։ Բնականաբար նման ջերմաշանը և խաղողի վազերին և մեր պտղատու ծառատեսակներին վնաս չէր կարող հասցնել, քանի որ դրանք դեռևս գտնում էին հարաբերական հանգստի շրջանում։ Մարզի գյուղատնտեսության վարչությունը ուսումնասիրություններ է կատարել, թեև գյուղացիները խաղողի այգիներն արդեն բացել են, իսկ պտղատու ծառերն ետել, այնուամենայնիվ ցուրտն ու ձյունը չեն վնասել դրանք, սակայն նույնը չի կարելի ասել ելակի և կարտոֆիլի մասով։ Նշված ցրտերը որոշակի վնասներ են հասցրել ելակի ցանկատարածություններին, վնասի չափերը ճշտվում են։ Ելակ մշակողների համար այս օրերի ցուրտը անակնկալ արհավիրք էր։ Մեկ շերտ պոլիեթիլենով ծածկված ելակի ջերմոցը 6-8 աստիճան ցրտի պայմաններում բույսը պաշտպանել չէր կարող։ Առաջին բերքն արդեն վնասված է, սևացած միջուկով ծաղիկներն ասվածի ապացույցն են։ Գյուղացիները փորձում են գոնե պաշտպանել անվնաս մնացած ծաղիկները։ Ինքը մինչև կոկոմները ցուրտը տալու։ Այս մեկի նայեք, թեթև վախացել է։ Արտաշես Ստեփանյանը ելակի մշակությամբ է զբաղվում, ասում է ծախսատար, միևնույն ժամանակ եկամտաբեր է ելակը, եթե անակնկալներ չեն լինում։ Տարեսկզբից միայն մեկ կտոր ջերմոցի պոլիեթիլենը 25,000 դրամ է արժեցել, գումարած պարարտանյութը, որն այս տարի չափազանց թանկ է, կառավարության սուբսիդավորած պարարտանյութը շատ է ուշացել։ Դե հիմա ցրտահարությունից հետո ուզում եմ վերականգնվի, հիմա պատատանութ ենք տվել, ջրում ենք, ոտքը վերականգնենք։ Որքան հասկացա, առաջին պարարտանյութը գյուղնախարարության տրամադրած, դուք չեք կարող հիմա… Ոչ, հիմա 20,000-ով ես պատատանութ եմ գնել, տալիս եմ, որ ջրեմ։ Հույս կա, որ ջրելուց հետո գոնե բերքի վերականգնում կունենաք։ Դե Բոլիմենի ջուրը պահում է, Բոլիմենի, չեմ ասում 100%, բայց Բոլիմենի ջուրը պահում է, ասենք ցրտահարության դեմ։ Արտաշեսը բացատրում է, ցրտահարված բույսը նման է մրսած երեխայի, եթե սնունդ չունեցավ, հիվանդությունը հաղթահարել չի կարող։ Դե մի 40% կարելի ասել կոլուստ ունենք արդեն։ Առաջին բերքը գնաց, այնա դուք տեսնում եք ինչ վիճակակ, ծաղիկները ընտիր, բոլորը կա, բայց սևացած վիճակում տարել է ցուրտը, այսքան ծախսեր են կարել, այսքան ցելաֆոն, այսքան շիշ, այսքան աշխատողների, վերջիտոք գալիս է այս պահը։ Հիմա միակ հույսը գոնե երկրորդ բերքի հաջող իրացումն է, եթե եկամուտ չլինի, գոնե կատարած ծախսը կարողանա ծածկել։ Սառը եղանակը սակայն ոչ բոլոր դեպքերում է վնասել գյուղատնտեսությանը, ոռոգման ջրի հարցում օրինակ տեղացած առատյունը մեծ երաշխիքներ է տալիս, այս տարի երաշտից ապահովագրված է գյուղատնտեսությունը։ Բնականաբար այս տեղումների դրական ազդեցություն ունի ոռոգման ջրի մատակարարման տեսանկյունից, դեռևս մարտ ամսից արդեն տվյալները այնքան էլ հուսադրող չէին, բայց այս վերջին տեղումների շնորհիվ, ձյան առատեղումների շնորհիվ մենք կարող ենք կասկածները փարատել, որ ոռոգման սեզոնին մենք ունենանք բավարար քանակի ջրածավալներ։ Հացահատիկի դաշտերի համար ըստ Արթուր Այվազյանի այս օրերի առկա խոնավությունը նպաստավոր է, մնում է միայն հուսալ, որ եղանակային կտրուկ տաքացումներ չեն լինի, և ջրհեղեղների փոխարեն ձյան հալոցքը դանդաղ կլրացնի ջրամբարների պաշարը։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։